որ Աննա Հակոբյանը գործարարներից նամակով կոնկրետ գումարներ է պահանջում, դա բարեգործություն համարում եք։ Եթե դուրս եք եկել, այդ հարցը տալիս եք ժողովրդին, ժողովրդն ինչ ասելու։ Կամ այսքան ժամանակ պայքարում եք, պայքարում, ինչի եք ասել։ Դուք որպես լրագրողներ ոչինչ չեք կարողանում անել, անզոր եք։ Անզոր վիճակի մեջ, ոնց որ ժողովուրդ խղճուկ վիճակի մեջ, նույն կարգավիճակում դուք եք, կներեք, չվիրավորվեք, ինչ արեց, ինչ արեցիք։ Ինչ արեցիք անենք։ Ինչ պետք է անենք։ Մենք ձեր հարցերն ենք բարձրացնում։ Մուրճնել է իրան ձեռին։ Ամեն ինչը մեխնել է իրան ձեռին։ Ինչ ուզում են անում են։ Էն ասում են, նախկիններ կոխեցին նրանց մեջը, ոչ մի բանի չհասանք։ Նրանք այնտեղ 4-4-երը։ Ասում եմ, չխոսեմ, չխոսեմ, չի լինում։ Ինչ արեցին, երկիրը քանդեցին, էլ խոսելու բան ունենք մենք, կամ ասում են, օրինակ, այն Բաքվի, որ տարել եմ Արցախից ղեկավարներին, ինչ ա դա, միլիոնները հիմա իրան ձեռքին ա, միլիարդները ձեռքներին ա, ես ինքս սահմանամ էլ վայրից եմ, և այդ շարժումի հենց սկզբից, լրիվ ամեն ինչին տեղյակ եմ և շատ բան կասելու ասում եմ, դուք էլ եք ձեր հոգում զգում, մենք էլ ենք մեր հոգում զգում ամեն ինչ, բայց անզոր ենք, խղճուկ մարդիկ ենք, չի կարելի ես էսենց ղեկավարել, ինքը որ մտածումա, որ թեկուս ինչ ուզում անի, առաջինը գիտեք ինչ, ես ինքս հենց իմացա, որ Սերժին, ես Սերժին չեմ սիրել, անկեղծ եմ ասում, չեմ սիրել, այդ մարդուն չեմ սիրել, որ տեսանք, որ ինքն ա գալիս, դե չգիտեինք ինչ նչոցա, ես իրոք եմ ասում, ինքս մի բան էի վաճառում ճանապարհին, սենց ուրախությունից լաց եղա, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց, իրա գրուպայի մեջ է, միջև 20 թիվը, նույնիսկ իրա ոտանավորն էի անգիր սովորում, պաշտում էի, հարգում էի, մեծարում էի, բայց դե ասմա նախկին, կողքը լկծրելա նախկին, գնում ասեր պազանը կանգնում, նախկինները լծվում են, այս մարդուն են պախարակում են, ինչ բարասես ասեցին Սրբազանին, իրանք ինչ է, սուրպ են, հերիքա էլի, հերիքա, ինչի է Սրբազանին ավել պակաս բաներ ասեցին, տո մասոնիսնել են իրանք, ինչ ասեմ, թալանչիներնել են իրանք, ինչպես? Սրբազանին ովա սովորցրել, գիտեք ինչ, սովորցնելու բան չկա, հենց շարժումը գիտեմ, շարժումը գիտեմ որտեղից սկսվեց, փողերն ասել են դու արա, մենք քեզի դնենք էս ինչ է, որտեղ ընդ ոնց է ըգությունը հրմշտվում, դու գիտեք ինչ ձևեր, Քոչարյան ու ես ինքս լավ գիտեմ, ես ինքս մեմ լրի վերջի նկարեցնցի դու կներեք անի, որտեղից ձեր այդ Քոչարյանն ու Քոչարյանն ու Սերժը Պուտինը ճիշտ է դրեցին Նիկոլին, բայց իրանց հարստության համար ես չգիտեմ, հա ես չգիտեմ, ինչքան մարդ սպանեցին, չգիտեմ ինչ ա, ինչքան սպանեցի, պատժվեցի, բայց այդ խելագարին բերմեսին, բայց ես ով պաշտում եմ այդ խելագար ասացի, քահանային կլի ղեկավար, մի րոպե, արդեն գիտես ով անում էդի, ես միացին են էշը, մի րոպե լսեք լա, կներեք, հասարակ մարդը գնում ա, որ սկսում ա ընդվզում անել, ամիջապես վերցնում են տանում, մի րոպե լսեք էլի, լսեք, մարդ ենք հիմա լրագրողը կանգնեցրել ա, խոսում ենք, այնքան սենց կուտակված բան կա, չգիտենք որ մասից սկսենք խոսալը, դու ինքդ կազմակերպես շարժում, որ ասես դժգոհ եմ այս երկրի ղեկավարից, քեզ ինչ կանեն, ամիջապես կհոշոտեն, այո, իրանք ժամանակին ծախել են բերեն քցենից մարդի վրա, հա ծախել են, դու չգիտես քուտան պրոբլեմը, ներողություն, ժամանակին վաճառել են, հա Արցախը վաճառել են, Ալիևը 30 տարի սպասում էր, որ Նիկոլ Փաշինյանը գա եւ հանձնի իրեն, հա ու վերջ, չէ, ա ոչ չէ, չէ հենց այդպես է եղել, չէ, այդ են մեզ, մենք ժողովուրդ ենք, ամեքս մի տարաձայնություն ունենք, դիտես ինչ կա, 4 նախագաները որ տվեցին Ղարաբաղը, Նիկոլ ի՞նչ մեղավոր էր, հա ստորագրեց են տվեցին, մի րոպե, եթե դու գիտես Տավուշի գյուղերը ով է տալիս այդ դեպքում, Տավուշի գյուղերը բանա, էլի նախկինները արդեն գրած էր, մի րոպե ասեմ, ես ինքս Տավուշի գյուղերից եմ, իսկ ով ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, Նիկոլ Փաշինյանը ինչի էր գնում արտասահմանու ասում, Արցախը դա Ադրբեջանն է,
Ինչ էր ասում։ Ընդ էլ չէր ասում։ Միշտ ասում Արցախը ժամանակին ընտրվելու, այո, ընտրվելու։ Ես ասում եմ, ամեն մի շարժումը, այն որ Շունիկովով գալիս էր, լրիվ նայել եմ։ Լրիվ, ես ինքս շատ այտենց ինֆորմացիա նայել եմ, այսենց ինչքան է տանում կոտորում այդ քահանա ժողովրդին։ Քահանայի մասին բան չխոսաս։ Քահանայի մասին բան չխոսաս։ Ասում եմ չխոսաս։ Ամենով է։ Էն մարդը տանուշը։ Միրոպե, առաջին եղավ շարժումը ոսկեպար ժողովուրդ։ Միրոպե, լսեք, ոսկեպարի ժողովուրդ ինչ կաննեց, ասեց, որ ժողովուրդ մեզ մենակ մեկ թողնի։ Ներողություն, դուք Տաբուշից եք։ Ես եմ Տաբուշից։ Ես սաղին գիտեմ։ Ես մի հատ կին կանց բոլորը հայտնում է։ Գիշեր ցերեկ։ Ինչ է։ Ես իրաններ պահում եմ, ո՞տե կտրածա։ Ամբողջ օրը կնստած է տելևիզորի վրա, ինտերնետի վրա։ Ինքս է հենց ոսկեպար գյուղից։ Ես ձեզ ասեմ, այդ եկեղեցու միրոպե, Անի ջան, ես շարժումը էդի սարկած չունի։ Կլսեք դուք ինձ։ Ոչ, սարկած չի։ Բայց սարկած չի։ Ես բնիկ դուղացեմ Շունեթի։ Այս բանին մետր գյուղի տարածները թուրքը նստած է։ Ապրես։ Մտած ամիջան։ Ո՞վ է հանձնել դա։ Նիկոլի օրոք չէ՞ քրիդները։ Սկսենք քարքոցել, չէ՞։ Նիկոլը չի հանձնել։ Բա ո՞վ է հանձնել։ Հանձնողը, հանձնողը հանձնելա։ Նախկիներն են հանձնել։ Ասում եմ, մենք արել ենք, դուք բերեն գցենք Նիկոլի վրա թող։ Ասում եմ, բարեք, նախկինն ասել փոլերը լիզեք, նախկինն ասել։ Նախկինն է լիզնա կտրել։ Անի ջան, ես ձեզ ասեմ, մի բան ասեմ, լսեք։ Ես ինքս այդ տարածաշրջանից եմ։ Որ տարածաշրջան։ Ոսկեպար գյուղից եմ։ Եվ իմ տատիկս ինքը սիրում էր զրուցանել եւ ինձ ասեց։ Ասեց, որ այդ եկեղեցու այդ տարածքը դա հայկական է եղել։ Մալարիայի պատճառով ժողովուրդը, որ մահացել են, տեղափոխվել են Գոմերի հատվածը, հետո Գոմերի հատվածից հիմիկվան ոսկեպար։ Միրոպե, հա, խնդրում եմ։ Հիվանդը։ Միրոպե։ Նիկոլ Փաշինյանն ինչ էր մինչև վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ էր, նրա գրող էր։ Բայց ոչինչ չեն կարողանալ անել, քանի որ նրա թինկուքին այդ մարդիկ են կանգնած։ Լսում եք, անթատվում է, ես չեմ կարողանում մտկերը շողով, մեկ դեղ եք ցույց տալի մեկ։ Մալարիայի մասին էինք խոսում։ Պապիկյան առաջ միրոպե լա խոսում։ Հա։ Մալարիայի պատճառով մեր գյուղի ժողովուրդը տեղափոխվել են Գոմեր հատվածը, այնուհետև եկել են այս հիմիկվա դիրքը։ Հետո կամանց այդ քոչվորները այդ անասուն պահելով եկել, տարածվել, լցվել են։ Ու այնպես է եղել այդ եկեղեցու այդ տները, որ կա, չգիտեմ նկարներով դուք տեսել եք թե չէ։ Ուրեմն Պետրոսյան, այդտեղ առաջ դեղտի ծառեր էր տնկված սովխոզին վերաբերվող։ Այդ Պետրոսյանը նախագահն էր, դարքադրեց ոչ թե Լևոն Պետրոսյանը, այլ Կոթի Գերցի Պետրոսյանը, անունը լավ չէ, հա, Սայատ։ Ինչու՞ եք ցույց տալու տելևիզորում։ Հետո խոսում եք։ Ինչու՞ եք ցույց տալու։ Մենք որ խոսեցինք։ Օրագիր նյուզ լրատվական կայքը, YouTube-յան ալիքը։ Հետո այդ հրամանը կարգադրեց, որ քանի որ ադրբեջանցիները եկեղեցու այդ հատվածից էլի գալիս են առաջ, այդ բաները դեղցի ծառերը կտրեց, տվեցին եւ տնամերձեր հատկացրեցին։ Ու ի՞նչ եղավ։ 91 թվականին, չէ, այդ Ղարաբաղյան շարժումից հետո նրանք առաջինը հարցակվեցին ադրբեջանցիների այդ մոտակա գյուղից, հարցակվեցին այդ տները, սկսեցին թալանել։ Այդ ժողովուրդը մեր գյուղի դե երկու հատված է, մեկը այդ Սարի լանջինա, մյուսը այդ տների հատվածը։ Մարդիկ տեսան, որ հարցակվում են, ու հերվից տեսել են, ոնց են ադրբեջանցիները թալանում, հենց իրանք սկսում։ Ես ինքս այդ ժամանակ ես ապրում էի Վանաձորում։ Եվ Վանաձորում, ուրեմն, երեխաներից այդ մեքենաներով, որ գալիս էին, ի՞նչ էին անում ադրբեջանցի կանայք։ Ֆերմա կար այն հին ճանապարհով, տրոսը գցում էին, հայկական եկող ավտոնները ջարդ փշուր անում, վարորդը կանգնում էր, թե չէ այն շենքի հետևից դուրս էին գալիս ու լապատկեքիրով խփում։ Ինքս տեսել եմ, մեքենայով որ անցնում են, գյուղ էին գնում, ես տեսա 4 երեխեն մեջին, ես նայում եմ, տեսնում, բայց ոչինչ չէին կարող անել, ի՞նչ կարայի անեի, երեխեք մեջին ես ի՞նչ կարայի անեի, այդպես բաներ էին անում։ Հետո էլ արդեն իրանց այդ սպանություններ անտառում, ոստիկանների վրա հարցակվելը, դա ճիշտ էր, խղճուկ ենք, այլ պետությունները կարողանում են ճզմեն, հաստատական մարդ չկա ստեղ, այդ կասեմ միայն, խղճուկ ենք։